Կարող ես երեք բառով նկարագրել ՈՒⴼԱՌ-ի ուսանողին։ Հետաքրքրասեր, աշխատասեր, խելացի։ Ինչով է կարևոր մագիստրոսական կրթությունը ձեր մասնագիտության մեջ։ Մագիստրոսական կրթության ընթացքում մենք ձեռք ենք բերում գիտական հետազոտությունների հետ աշխատանքի փորձ, որը կարևոր է արհեստական բանականության ոլորտում նոր մեթոդներ ու ալգորիթմներ մշակելու համար։ Ինչու ընտրեցիր հենց այս մագիստրոսական ծրագիրը։ Մագիստրոսական ծրագիրը հնարավորություն է տալիս ձեռք բերել երկու դիպլոմ, որոնցից մեկը Թուլուզի համալսարանի դիպլոմն է, չնայած նրան, որ դասերը ամբողջովին անգլերենով են անցնում։ Ինչ տեխնոլոգիական գերունակություն կուզեիր ունենալ արհեստական բանականության շնորհիվ։ Կցանկանայի իրականությունը մանիպուլացնելու ունակություն ստեղծել վիրտուալ եւ ընդլայնված իրականության աշխարհներ։ Հե՞շտ ես համատեղում աշխատանքը եւ ուսումը։ Քանի որ մագիստրոսական ծրագրի դասերը տեղի են ունենում երեկոյան ժամերին, կարողանում եմ ցերեկները աշխատել եւ երեկոյան ժամերին տրամադրել իմ դասերին։ ChatGPT թե Gemini։ ChatGPT։ Կոդ գրել երաժշտության ներքո թե լռության մեջ։ Լռության մեջ։ Python թե Java։ Python։ Ստեղծել արհեստական բանականություն թե hack անել արհեստական բանականություն։ Ստեղծել արհեստական բանականություն։